Տիկին Էլֆիդա, ձեր կյանքում երկրորդ շնչառություն վերցնելու եւ նկարել սկսելու պատճառը ցավոք անձնական դժբախտություններ։ Կուզեք պատմել այդ մասին, ինչպես սկսվեց ամեն ինչ։ Ես ուզում եմ պատմել, որպեսզի շատ կանայք կան իմ ճակատագրով, կուզենամ, որ նրանք ամեն ինչ կորցրած չհամարեն, թեկուզ իրանց կենդանի մնացած երեխաների համար, որտեղ դա կարող է ճակատագրական մեծ հարված լինի ամբողջ ընտանիքի անդամների համար։ Ուրեմն 2004 թվականին պատահական հանկարծակի տղաս ինֆարկտից մահացավ։ Մահացավ նաև ամուսինս։ Իհարկե չեմ ուզում նկարագրել, թե ես ինչ տարա, աչքերս կուրացան ժամանակավոր, ինսուլտ տարա, ես տեսա դառնում եմ բեռ ընտանիքիս անդամների վրա։ Ու մի օր իմ ընկերներից մեկը հայտնի նկարիչ էր, Չախչանյան Գևորգը։ Հա, տղայիս նկարը տարա, որ նկարել տամ, ասաց, թե ես կնկարեմ, բայց մահացածի նկար չեմ նկարի։ Որ շատ խնդրեցի, նկարեց, մի շաբաթ հետո զանգ տվեց, ասաց՝ Էլֆրիդա, արի նկարը նայի մի հատ։ Ես մտա, այնքան կենդանի էր նկարել այդ նկարը, որ սայթաքեցի ներկերի մեջ, ոնց որ կենդանի նստած լիներ անկյունում։ Ասեց, կարող ես այս նկարը քննադատել։ Ասեցի, հա, Գևորգ, աչքերի արտահայտությունն ու բերանը իրար չեն։ Ասեց, Էլֆրիդա, դու կնկարես ուրեմն։ Դու եթե կարողանում ես դիմագծերից հասկանալ, արի ես քեզ սովորացնեմ նկարել։ Վարձով, դու պիտի վարձատրես ինձ։ Նու ես հասկացա այն, երբ որ վարձատրում ես, շատ ժամանակ ստիպված ես լինում։ Իմ մեջ էլ, քանի որ ես 35 տարի, 40 տարի մանկավարժ եմ աշխատել, իմ մեջ պատասխանատվության շատ մեծ զգացում կա։ Ես չեմ կարող հենց այնպես ապրել չեմ կարող։ Միասին գնացինք այդ բոլոր պարագաները առանք ներկերի, եկանք տուն, ասեց, թե այ այդ աթոռը դիր այդ բանի առաջ, նկարչության այդ փայտի առաջ, դու 8 ժամ չես վեգենալու դրա վրայից։ Ոնց, ասեց, աչքերս ցավում են, լավ չէ։ Չգիտեմ, ասեց, տենց ա իմ պայմանը։ 4 ամիս իրոք այդ մարդը ինձ տանջեց։ Մի օր հուսահատությունից աչքերս ցավում էր արդեն։ Ասեցի, Գևորգ, ես չեմ կարողանում արդեն, աչքերս ցավում են։ Դու ուզում ես ասես վերնիսաժի նկարիչ դառնաս, ասում չի, վերնիսաժում հայտնի մարդիկ են բոլորը։ Ես այդ տիպի չեմ ասում, դու շատ լավ նկարիչ կդառնաս։ Մենակ համբերի։ Այդ ժամանակ քանի տարեկան էի, տիկին Էլֆրիդա։ Արդեն 70։ Բանդիտը շպրտեցի, արդեն հոգնել էի սպիտակ թղթից ու մատիտից։ Ինքը խռովեց, հավաքեց այդ գրքերը, Ռուբենսի դասագրքերն էին, Մանոյի բան դասագրքերն էին հայտնի նկարիչների, ու գնաց։ 4 ամսվա մեջ խնդրում էի, ասում էի, ինձ մի հատ ասա, էս ինչ գույնը, ոնց ստանամ, չէր ասում։ Սկսում են կիրակի օրերը գնում են վերնիսաժ, իմիջիայլոց թաքցնում են, չեն ասում։ Մի օր մեկին ասեցի, այ տղա ջան, նենց ես թաքցնում, ոնց որ ես գալու եմ քո հացը խլեմ։ Ուղղակի ինձ հետաքրքիր է, բայց ինքս որ խիմիկ եմ, շատ շուտ եմ ընկալում այդ ներկերի ստացում էլի, կարողանում եմ ստանալ։ Եկա սկսեցի նկարել գիշեր ու ցերեկ։ Տիկին Էլֆրիդա, երբ որոշեցիք լրջորեն զբաղվել նկարչությամբ, ովքեր էին ձեր կողքին, ընտանիքը, հարազատները, ընկերները։ Մեր խմբի ղեկավարը Հովնանյան Ռոմիկը, Պոլիտեխնիկ ինստիտուտի դասախոսներից է, զանգ տվեց, ասաց՝ Էլֆրիդա, ես ռեանիմացիայում պառկած եմ, միջոցառում եմ կազմակերպել Պոլիտեխնիկ ինստիտուտում, խնդրում եմ գնա, բան էլի, չխափանվի։ Ասա չեմ կարա, բա ինչի՞ չես կարա, ասա նկարում եմ ես, տնից ես 4 ամիս ա դուրս չեմ եկել, չեմ էլ պատկերացնում, որ դուրս գամ, ինձ հետ ինչ կլինի։ Անջատվել էի արտաքին աշխարհից, լրիվ, ոչ մի բան ոչ ուզում էի տեսնեմ, ոչ ուզում էի մարդկանց հետ շփվեմ, ոչ մի բան, լրիվ ինձ տվել էի նկարչության։ Եկավ մյուս երկու օր հետո ոտով տեսնեմ, զարմանքից եկել է։ Էլֆրիդա, որ ես նկարում, ես շատ սիրում սիրեներ էի նկարել։ Ասեց, արի գնանք Արևմտյան Հայաստան։ Ուրեմն գնացինք Արևմտյան Հայաստան, որ նկարը, որ տեսարժան վայրը կարողանում էի էսքիզ անել, անում էի, որը չէ, իրանք ունեին տեսարժան վայրերի մեծ ալբոմ։ Բերեցի, 160 հատ նկար նկարեցի։ Իմ հարևանները զարմացել էին, այդ ներկի հոտից պատուհանս որ բացում էի, ես տանից դուրս չեմ եկել։ մի սենյակը դարձրել էի արվեստանոց, նկարում էի գիշեր ու ցերեկ։ Հիմա զանգ էին տալիս իմ ընկերներս, Էլֆրիդա, էդ ինչ ես անում, նկարում եմ։ Տեսնում էի, որ չեն զարմանում։ Ասում էի, բայց չեք զարմանում, չէ, ասում էին, դու կնկարես։ Դու հիշում ես իմ դասընկերներն են, դպրոցում դու էիր նվագում մենակ դաշնամուր մեր դասանում։ Ու ես ոչ մի նոտաներ չգիտեի, բայց երբ որ հավաքվում էինք ուրախությունների ժամանակ, ես նվագում էի։ Ես ինչի՞ պիտի զարմանանք, որ դու կարող ես նկարես։ Աշակերտներս էին զանգ տալիս, Գե Մելիքյան, ինչու՞ ես։ Ասում էի, նկարում եմ։ Դե հա, Անգել Մելիքյան, հիշում եք, դուք դասը բացատրելուց, նկարելով եք դուք դասը բացատրում։ Կենսաբանությունը, անատոմիան, դու մեզ այդ գրատախտակի մոտ ես նկարել եմ մի կողմից, մի կողմից պատմել եմ։ Նենց որ պատահականություն չէր, ուղղակի ես խորացա նկարչության մեջ։ Բացահայտեցիք, գտաք ձեզ։ Գտա ինձ։ Ինչն է ձեր մուսան, ինչն է ձեր էներգիայի աղբյուրը, ինչից եք ոգևորվում եւ ուզում շարունակաբար ստեղծագործել։ Բնությունը։ Ես Էլբեկոն բարձրանալուց հետո ես մտերմացա, ծանոթացա բնության հետ։ Իմիջիայլոց բնությունը ինքն է որոշում մարդու եւ ճակատագիրը, եւ այդ ցեղի տեսակի գոյատևումը։ Հիմա բնության մեջ գոյություն ունի երեք տեսակի պայքար։ Պայքար տարածքի համար, պայքար տարբեր ազգերի ու կրոնի մեջ, պայքար նույն տեսակի մեջ։ Ամենավտանգավոր, երբ որ այդ պայքարը նույն տեսակի մարդիկ են պայքարում մեկը մյուսի դեմ։ Այդ տեսակի դեպքում այդ տեսակը վերացման շեմին է կանգնում։ Այդ մեկ։ Ես հիմա ավելի ուշադիր եմ իմ շրջապատի նկատմամբ։ Ուրեմն մեքենա էլ եմ վարում։ Մի ամիս առաջ եմ վաճառել այդ մեքենան։ Գնում էի, որտեւ արդեն հնացել էր, 20 տարվա մեքենա էր, դե ես էլ ոչ թե քաղաքի մեջ եմ վարում, գնում էի դեպի դաշտերը, լեռները։ Ահա որ սկսեցի սեր գտնել այդ լեռների մեջ։ Մի անգամ գնացել եմ Խաչի գյուղը։ Խաչի գյուղում լեռների, Նժդեի լեռներն են։ Նժդեի լեռները ոնց որ քանդակած լինես սեռի գույնի, որ ձորից ներքև ես նայում, որովհետև այդ հողը, որտեղից լեռները բարձրանում են գետի ափին, եթե հողի մեջ ալյումին կա, օրանժի գույն ունի այդ հողը։ Ոնց որ կրակի մեջից բարձրանան այդ լեռները։ Եկել էի, այնքան էի տպավորվել ու շատ գեղեցիկ նկար նկարեցի։ Շատ գեղեցիկ։ Ես ուղղակի ինձ ուրիշ հետաքրքրություն հիմա մեկ մարդկային հարաբերություններն էլ համեմատում եմ բնության հետ։ Ինչ եմ զգացել։ Մարդուն թվում է, թե ինքը կարա բնության հետ խաղա, չէ։ Բնությունը ունի իր դաժան օրենքները, որ երբեք չի ներում մարդուն։ Մարդուն թվում է, թե այստեղ ճանապարհը փակեց, լիճը փակեց, տարավ այնտեղ մյուս կողմը գետ բացեց, այդտեղ մեռնում են ամբողջ կենդանական աշխարհը, որը իր գոյությամբ մեկ ուրիշ բանին է նպաստում։ Այդ ուղղությամբ շատ սկսել եմ կարդալ, շատ սկսել եմ բան անել, այդ ուղղությամբ մտածել։ Հիվանդություններն էլ, նույնիսկ հիվանդանալուց, տես կենդանական աշխարհը, մենք ասում ենք բնազդ, բայց նրանց այդ բնազդը ավելի իրանց ճիշտ է կարողանում ուղեկցի, քան մարդը։ Մարդուն տվել է բանականություն, մարդն էլ է կենդանական աշխարհին պատկանում, բայց այդ բանականությունը ինքը սխալ ուղղությամբ է տանում։ Էվոլյուցիան զարգացումը ճիշտ է, երբ որ մարդկային պատմությունը սկսում է, չէ՞, նախամարդուց մինչև հիմա ցիվիլիզացված մարդը, մարդը դառնում այնքան է զարգանում, որ բերում է իր վերջը։ Չէ՞, ասում են, մարդը կստեղծի մի զենք, որը կնպաստի իր կործանմանը։ Այդ հարցերն են շատ հետաքրքրում։ Ես շատ սկսել եմ զբաղվել այդ ուղղությամբ։